Առավ ձեզ, այսօր օգոստոսի 2-ն է եւ ես ստացել եմ այս երկու փաթեթը։ Սկզբից բացենք փուճուրը։ Տեսենք ինչ է նրա ներսում։ Ահա։ Ինչ ամեջ կանացի գոտի է։ Սա կաշվին փոխարինող է, դենց ասես գերմանցին երևի էլի, այդ տիպի մի բան, ինքը տենց բաժե մատի հաստությունից ավելի բարակ ճկույտն էլ է հաստ երևի, թե այսպես շունը այնտեղից հաչում է, խանգարում է, կիսանդավնվոցը։ Տեսնենք, սա ես քանիսով էի գնել, այդ երբ և այսպես ես սա գնել էի հունիսի 29-ին և նրա արժեքն է ընդամենը $1.03, իսկ այստեղ նշել էին ընդամենը 0.5, այսինքն 50 ցենտ։ Լավ, բացենք այս մյուսը, տեսնենք ինչ է այս մյուս փաթեթի մեջ, այս մեկի մեջ է, ուզում ասի։ Ահա ակնոցներ, բրենդը Spy, իհարկե սա ոնց որ ասած օրիգինալը չէ, բայց դե որակը կարծես թե լավն է։ Ինչ որ նշումներ են արված նրա վրա, այստեղ մի փոքր ոնց որ սևացած է, փորձեմ սա մաքրել։ Տեղ-տեղ ոնց որ սենց գույնը կիսա թռած, կիսա քսած, այդքան էլ որակով չէ, մեզ է գինն էլ էժան էր ծրա, այդքան թանկ չէր։ Հիմա տեսնեմ ինչ արժ էր սա, ուրեմն սա գնել եմ հունիսի 29-ին և սրա գինը $2.50։